2021 թվականին ոստիկանության Մալայզիայի բաժնի հերթապահ մասում հանցագործությունների եւ պատահարների վերաբերյալ ստացվել է 6856 ահազանգ։ Հերթապահ մասի ծառայողների արագ արձագանքման շնորհիվ դեպքի վայրեր են մեկնել ոստիկանության օպերատիվ խմբեր։ Բոլոր ահազանգերին տրվել է համապատասխան ընթացք։ Հարկ է նշել, որ ոստիկանությունում օպերատիվ ծառայական գործունեության իրականացման, ծառայողների մասնագիտական գիտելիքների բարձրացման, դրանցում արձանագրված բարձր ցուցանիշների ապահովման գործում շատ կարևոր է կադրերի ճիշտ ընտրությունը եւ դրանց տեղաբախշումը։ Ոստիկանության Մալայզիայի բաժնի անձնակազմի շրջանում արկա է աշխատանքները կոլեկտիվ կազմակերպելու ամուր կամք եւ հետեւողականություն, ինչի արդյունքում բաժինը մշտապես արձանագրվում է հանցավորության դեմ պայքարի, իրավախախտումների կանխարգելման, հայտնաբերման եւ դրանց բացահայտման ուղղությամբ աշխատանքներում դրական ցուցանիշներ։ Դեիցք դրական ցուցանիշներ արձանագրելու եւ հանցավորության դեմ պայքարի առաջնագծում են քրեական հետախույզները։ Ոստիկանության Մալայզիայի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողների ձեռնարկած միջոցառումներով 2021 թվականի ընթացքում բացահայտվել են ծանր առանձնապես ծանր նաեւ հասարակական հնչողություն ստացած հանցագործությունների դեպքեր։ 2021 թվականի Մալայզիայի բաժնի կողմից սպասարկող վարչական տարածքում արձանագրվել է 1695 դեպք, որից բացահայտվել է 970-ը։ Դեպքերի բացահայտման գերակշիռ մասը բաժնի օպերլիազորների աշխատանքի արդյունքն է։ Բացահայտման աշխատանքների նպաստել են նաև բաժնի մյուս ծառայությունները։ Նաև հենց այս փոխգործակցության շնորհիվ է, որ ունեցանք նման արդյունք։ Այս աշխատանքի արդյունք է նաև, որ վիճակագրական համեմատական տվյալներով 2021 թվականին ոստիկանության Մալայզիայի բաժնի կողմից սպասարկվող տարածքում նվազում է արձանագրվել մի շարք հանցատեսակների մասով, մասնավորապես խուլիգանության, ավազակային հարձակման, կողոպուտի, յուրացման և այլն։ Հանցագործությունների բացահայտման հատկապես կանխման գործում կարևոր ծառայություն են իրականացնում բաժնի համայնքային ոստիկանները։ Շուրջ 170,000 բնակչության սպասարկող համայնքային ոստիկանները սերտ կապի մեջ են հասարակության հետ։ Նրանց հանդիպում զրույցները ամենօրյա ռեժիմով են։ Այս ուղղությամբ արդյունավետ է գործում Կուրղինյան փողոցում տեղակայված համայնքային ոստիկանության հենակետը։ Հենակետը սպասարկում է 30,000 բնակչի։ Ոստիկանության բաժնի առանցքային ստորաբաժանումներից է անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքը։ Վարչական տարածքում իրականացնում ենք մշտապես հասարակական կարգի պահպանության ծառայություններ, որին նպատակն է նաեւ անչափահասների կողմից կատարվող հնարավոր հանցագործությունների կանխարգելումը։ Շրջագայություններ ենք իրականացնում հնարավոր քրեացին վայրերում, որտեղ որ կարող են երեխաները հավաքվել եւ դրա արդյունքը լինի բացական եւ հղի տարբեր իրավախախտումներով։ Ոստիկանության Մալայզիայի բաժնի մասնագիտացված ստորաբաժանման ծառայողների համար նաեւ շատ կարեւոր է իրենց գործունեության ընթացքում ֆունկցիոնալ պարտականությունների կատարման շրջանակներում բացահայտել այն հանցագործության դեպքերը, երբ հանցագործությունից տուժածը անչափահասն է։ Ոստիկանության Մալայզիայի բաժնի սպասարկող տարածքում գործում են 27 ուսումնական հաստատություններ, բոլորի հետ ձևավորվել է սերտ համագործակցություն։ Դպրոցական տեսուչներն ամեն օր այցելում են դպրոցներ, աշակերտների հետ պարբերաբար անց են կացնում հանդիպում զրույցներ, որոնց նպատակն է անչափահասներին հետ պահել հակահասարակական առարկներ թույլ տալուց։ Համագործակցությունը բավականին ամուր հիմքերի վրա է դրված։ Ցանկացած հարցի դեպքում եւ մենք ենք իրենց բարձրաձայնում խնդրի մասին եւ հրավիրում դպրոց, եւ բնականաբար պարբերաբար տեսուչներն են լինում դպրոցում, զեկույց քննարկումներ են ունենում աշակերտների հետ։ Ընդ որում հետաքրքիր է եւ շատ կարեւոր, որ բոլոր դասարաններ են մտնում, այսինքն սկսած առաջին դասարանից մինչեւ 9-րդ դասարան։ Այս բաժանմունքի առաջնային խնդիրներից են նաև ընտանեկան բռնությունների կանխարգելումն ու բացահայտումները, ընտանեկան բռնության զոհ դարձած անձանց պաշտպանությունը։ Այս ուղղությամբ բաժանմունքը սերտ կապի մեջ է տեղական ինքնակառավարման մարմինների, միասնական սոցիալական ծառայության տարածքային բաժնի ու հասարակական կազմակերպությունների հետ։
Իրականացնում ենք ընտանիքում բռնություն գործադրած անձանց կանխարգելիչ հաշվառում։ Միջոցներ ենք ձեռնարկում նաև մեր սեփական նախաձեռնության ոչ միայն քաղաքացիների դիմների հիման վրա հայտնաբերելու և բացահայտելու ընտանիքում բռնության դեպքերը։ Առավել ուշադիր ենք այն դեպքերին, երբ ընտանիքում բռնության ենթարկված անձը անչափահաս է։ Բացի այդ, ոստիկանության Մալաթիայի բաժնի ողջ անձնակազմը 2021 թվականին մասնակցել է հասարակական կարգի անվտանգության ուղղությամբ իրականացված միջոցառումներին։ Ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ բնակչության կողմից բաժինը հանձնվել մեծականակ զենք ու զինամթերք։ Լուրջ աշխատանք է իրականացվել հատկապես թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարում։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության Մալաթիայի բաժինը 2021 թվականի ընթացքում կատարել է իր առջև դրված բոլոր խնդիրները։ Բաժինը համալրված է պրոֆեսիոնալ և բանիմաստ ծառայողներով։ Անձնակազմը համախմբված է, սրտացավ և բարեխիղճ, ինչի արդյունքում էլ ոստիկանության Մալաթիայի բաժինը ճանաչվել է 2021 թվականի լավագույն ստորաբաժանը։ Նման ձեռքբերումը ավելի պարտավորեցնող է ոստիկանության Մալաթիայի բաժնի ծառայողների համար, և անելու են ամեն ինչ, որպեսզի արժանի մնան լավագույնի կոչմանը։